Հրազդան քաղաքի կենտրոն թաղամասի 30 շենքի այս բնակարանում են ապրում Հովակիմյանները։ Ընտանիքի միայնակ մայրերը, քույրեր Փիրուզան և Զարուհին միայնակ են փորձում հաղթահարել իրենց ներկայիս խնդիրները։ Հարևանները ինձ մեղադրում են, որ ես փնթի եմ, ապրում եմ խոլերիկ վիճակում, իմ տունը խոնավի հոտ է գալիս։ Ընտանիքում ծայրահեղ ծանր պայմաններում ապրող 3 երեխաների սիրելի շունը, Լուսին, այսօր իր ներկայությամբ մի նոր խնդիր է դարձել շենքի բնակիչների համար։ Հարևանների կողմից Հովակիմյանների ներկայացված վերջնագրի և դրա պատասխանների մասին կխոսենք երկրի թիվ 1-տոք շոուի տաղավարում։ Առանց Լուսի, կիսաբաց լուսամուտներից ներս։ Բացեցի դուրս, տեսա մի փոքրիկ սևոք շնիկ, այն սիրուն էր, որ չկարողացա իմ աչքերից մը պահեցի։ Լուսին ձեր տան անբաժանելի մասնիկն է և նաև հարևանների դժգոհության թեման է դարձել։ Դուք ասում էիք, որ հարևանները դժգոհում են նաև ձեր սանիտարա հիգիենիկ պայմաններից, եկեք տեսնենք, թե ինչ էին պատմում ձեր հարևանները մեր նկարանող խմբին։ Ոչ բան չունեն, տեղաշար չունեն, կարավատ չունեն, սեղան չունեն, բոլոր երեխա են, չեն ապրում, ուտելիք են, հարևանները են օգնում։ Պստիկ եղբա ես իրաքերին եմ, ինքը միանքամ է, իրանք ինատու թողում է շան արձակում են և… Ինատու չէ, պրոստը պատահական, միանքամ հատ տունը անձրևաջրերը լծվում է, երեխեքը քաշվում են մի անկյուն, որ չթրջվեն, սնուտ չունեն, նորմալ աշխատող չունեն, հա աղջիկները աշխատում են, ես կողմ ենք ու մատուցող բան, չգիտեմ, հացի փուռ, այդ շունն էլ ճիշտ են ասում, խանգարում է, իրոք խանգարում է բոլորին, բա այդ պատշգամ բիջին երրորդ հարկ, հաճում ամբողջ գիշեր, ինչ են պահում, ես չեմ մանում։ Հիմա հարևանները բողոքում են են ամենից, ինչ որ ձեր մոտ չի ստացվում կենցաղային պայմանների առումով, թե շունիկից, հանասկանալի է, թե ես չորքոտանին ինչով է խանգարում իր ներկայությամբ։ Իմ շունը ճիշտացած մի տարեկան է, ես արդի մի տարի իյան պահել բայց հարց նրա մեջ է, որ իմ շունս գիշերները չի հաչում, այն հաչում է դրսի մի հատ մեծ շուն կա, իքը դրսում, որ վախենում է, այդ էլ հաչում է և խանգարում է մեր հարևանների, նրանք էլ մտածում են, թե իմ շունն է հաչում, բայց ես մի քանի օր առաջ այդ շունը սատկել է, խփել են, կրակել են, ինչ են արել, չգիտեմ, նա իրենք հայտնաբերել են, իրան արդեն սատկած վիճակում գցած գետնին արդեն։ Իմ տունը գտնում այս պայմաներում, ծանր վիճակում, այստեղից լրիվ կաթում է և իշնում է մեր 8-րդ հարևանից տուն։ Բաղնիքս նույն ձևի կաթում է, այս ենց լրիվ, այս մասից լրիվ վերևից, ներքև լրիվ կաթում է, ու ես ոչ մի բան չեմ կարող անել, ջուրս փակ է, որովհետև ներքևի հարևանի տունը ջուր է լցվում, դրա համար նաև ջուրը փակ էլ է։ Իմ ջուրը 6 ամիս փակ է, ասում եմ ես այդ հարևանությանը, ես տղամարդ չունեմ տանը, ասում եմ մենք էլ չունենք տանը տղամարդ, ես խնդրում եմ, ասում եմ աղքուր ջան, արի մարդ կանչենք, բերենք ով որ հասկանում է, բերենք ասենք թո իքը ջուրը սարքի, բացի, դե նա ինչն է պատճառը և նա չի անում, նայեք ինչ կա իմ սառնարանում, դադարակ է, սա սառնարան չի, սրամատորը մենք ծախել ենք 90-ական թվականներին և սրամատորը մենք հաց ենք առել, մենք մեր ճաշը շուտ թթվում է, դրա մենք շուտ թափում ենք, դրա համար մենք աշխատում ենք քիչ առնենք, քիչ չփենք, որպեսի մեր ուտելիքը չթափենք, պատի ջուրը ինչ դումեցած է, ինչ լցվում է ջրով, դառնում է սևան, ես չեմ անում, ինչ անեմ։ Ջրիկ խնդիրը եթե մի կողմ դնենք, ապա հարևանները նաև բողոքում էին ինչ-որ պայմաններից և սանիտարահիգիենիկ վիճակից, դրա մասին խոսում էր ձեր քույրիկը, որն է խնդիրը, ինչու է այդ խնդիրներին գումարվել նաև չորքոտանի Լուսին։ Որովհետև մենք գործ ենք լինում, իմ այրի վիճակի չի տունը մաքրել, կներեք այն վիճակում չի, քչի քայլում ընդհանապես, սա մի տարի է պարկած ու նստած վիճակում է։ Մայրիկի մոտ լուրջ առողջական խնդիրներ են, ոնկոլոգիական հիվանդություն։ Իքունի կրծքի ուռուսկ և չի կարում, իքը
տեղաշարժվել, իքը պատերով բռնվելով ա տեղաշարժվում, այնքան որ մենք մի բան սարքում ենք, թողում ենք տունը երեխաների հետ որպես մեծ։ Դուք էլ ժամանակ չունեք տան մաքրության վարկը։ Ես տանը, երբ որ տուն եմ մնում, ես ախտունը մաքրում եմ, մեր շունը տանը կներեք չի կեղտոտում, եթե ես չեմ հասցնում, իմ երեխաները 3-ից 4 անգամ հանում են շանը դուրս։ Բայց մի էսպիսի հարց էլ ինձ մոտ, էլի, նու ոնց հասկացանք սոցիալական պայմանները լավը չեն, հա։ Նույնիսկ ացի խնդիր կա, շանը ոնց եք պահում ու կերակրում, որովհետև շան խնամքն ու կերակրելը նարեն կփաստի, որ ավելի ծախսատար եւ ավելի… Ես աշխատում եմ նստեղ, որ արդեղ ասենք լինում են ոսկորներ, չգիտեմ, հաց եմ տալի ժողովրդին… Քանիսից քանիսն եք աշխատում։ Ես 10 անց քեզ գնում եմ եւ չգիտեմ ժամը քանիսին կգամ, մեկին թե գիշերվա 2-ին։ Ես 8-ին դուս եմ գալիս, միջև 9-ը գիշերվա։ Այսինքն դե երեխաների ամբողջ օրը տանում եք բժշկի։ Ես ընդամենը մի բան եմ ուզում հասկանալ, եթե այս ընտանիքը չունի լոգասենյակ, ինչպես է ձեր խնդիրները կազմակերպում, հետո էլ շունիկինը։ Հա, ես հասկանում եմ, ես գազի վրա տակացնում եմ ջուր, եթե ես լինում եմ տունը շապա օրը մեջով տունն եմ ակրում եմ, եթե շապատը երկու անգամ լողացնում եմ շուտ։ Այսինքն որևէ խնդիր չկա այդ առումով։ Չէ, ես իրան մաքրում եմ, լողացնում եմ, ինքը ոչ չի լունի, ոչ տիզ ունի, ոչ մի բան չունի։ Հիմա եկեք տեղափոխվենք եւս մեկ անգամ Հրազդանի այս շենք լսելու ձեր դիմացի հարևանին։ Ես պատկերացնում եմ մի հատ գժանոց, այդ երեխիտն է տեղով դիմեցանը, չգիտեմ։ Մի հատ գժանոցը։ Այսինքն դա ժամը երևի տանց են գալի։ Մեկն երևի 7-ին արդամսին, մեկն էլ ոչ միշտ դարձես, դրանց ղժոց, դրանց գորոց, դրանց այդ հոտերը, այդ հոտերից ես գժում եմ, մեծ մտմ եմ մերտում, կուխնեմ ժոգ եմ գնում որքն այդ հոտից, մեր գազանում ուծ եմ, երև ավելի մանքրա մեր գազանում, իրանց երեխեքով անդրում, եթե չանում, արդեն չգտեմ, սանպիտ կայանում, եթե ովքեր դիտանից ձևի, այդ շունը պիճապտիստը։ Մաքրել է պետք բնակարանը եւ ձեր բնակարանից երևում է մեկ ժամանոց աղտոտված, երկու օրվա, 10 օրվա, մեկ շաբաթվա, դուք այդ բաները չգիտեք, այդ պրիմիտիվ բաները։ Սա նշի, որ մեկ օրում եւ այնտեղ ապրում են երեխաներ առանց ձեր հսկողության, այնտեղ այդ միջավայրում սնվում են հակասանիտարական եւ լուսին մեղք է։ Երեխեն 10 օր ուսասան չեկած, կանչել են իրան մածուցող աշխատելու, ընդ է մի հատ բիծա, երեխուս բերել է ճանապարհի տուն, ճանապարհին է տուն չի ասել, այդ գիշերը ես չեմ քնել, սպասել եմ, իմ երեխուն բռնաբարել է, ոչ մի բանը, մի հատ ասեղով չի օգնում, մենակ խմատ վաղտ գալիս է, երեխուս ավել պակաս խոսում, իմ երեխեն նեղանում է ու թողում էթմա։ Փիրզների է խրքից այդ օրին։ Մարդուն տեսել է, սիրարվել է, գնացել է, ինչքան ասել եմ, չի լսել։ 5 ամսական հղի եղել չի իմացել, անտիբիոտիկա խմել։ Մի օր խրկել եմ իմ հարսի մոտ, ախպորս կլինիկը գինեկոլոգը անդե։ Ուղարկել եմ, ասել եմ, գնացտուկվի։ Գնացել եմ, տեսել 5 ամիս հղի է։ Գնացել եմ, հետո քրվել դրա հետ, այդ ալկաշի հետ, որ 3 լիտր արաղ խմում էր, ֆիզային ուշադրություն չի դարձնում, ինքը սովոր է, ուրիշ կանանց մոտ գնալ է, երեխա ունենալ ու տեր չկանիր, ամբողջովին խմում էր։ Աղջիկներ, ձեզ այնց ու մասին էր այս պատմությունը մայրիկի կողմից։ Ձեր որ տարիքում է եղել դա։ Ես եղել եմ 18 տարեկան։ Ոստիկանություն դիմել եք։ Ոչ։ Ինչու։ Եթե բռնաբարություն է եղել, ինչու չեք դիմել։ Դե ինձ ասա, որ ես ամոթ եմ, համարը չեմ դիմել։ Թե ձեր կամքին հակառակ չի եղել։ Դուք համաձայն եք եղել։ Դե տուն գալուց ես այդ օրը ժամը 5-ին եմ եկել, իսկ իմ այրիկին էլ չեմ ասել դաժ։ Եվ միայն հղիության հանգամանքը պարզվելուց հետո ասել եք, թե ինչպես է դա եղել, Զարնե։ Բայց դուք երկու երեխա ունեք, ճիշտ է։ Հա, ես հետո նորից ամուսնացել եմ եւ ունեցել եմ երկրորդ երեխային։ Իսկ հայրիկը շփվում է այդ երեխայի հետ, թե չէ։ Ոչ։ Որևէ մի հայրիկ չի շփվում իր երեխայի հետ։ Ոչ։ Պաճառը։ Պաճառը նրանք երեխա պետ չի։ Ապրուստավճար ստանում եք։ Ոչ, իրանցից ինձ ոչ մի բան։ Փիրուզա, ձեր տղամարդն էլ չի շփվում իր երեխայի հետ։ Նրան էլ երեխա պետք չի։
Տիկին, այս տաղավարից բազմիցս հնչելա, որ ապրուստա վճարը ձեզ չեն տալիս, որ դուք ասում եք ինձ պետք չի, դա երեխայի համար աննախատեսված, հայրությունը ճանաչել են։ Ոչ, ոչ մեկ չի ճանաչել։ Խլասեք, որ ոչ, հենց է տա խնդիրը։ Իսկ մասնակցություն ունեն այդ տղամարդիկ ձեր կյանքում, ձեր երեխաների կյանքում, երբևէ ունեցել են նրանք մասնակցություն։ Ոչ մի անգամ չեն ունեցել։ Դուք չեք ուզել որպեսի։ Ոչ, նրանք չեն գալիս, ոչ հետաքրքրվում են, ոչ մի բան։ Ձեզ խնդրում եմ, եթե դուք ուզում եք ձեզ մոտ ինչ-որ մի բան փոխվի, ապա վերցրեք այն անվճար այսպես խորհուրդները, որոնք ձեզ տալիս են, եւ միշտ փորձեք լեզու գտնել դիմացինի հետ։ Ես դա եմ ձեզ առաջինը խորհուրդ տալիս։ Եթե դուք շարունակեք պնդել ձերը, դուք արդյունքի չեք հասնելու։ Դուք պիտի միշտ կարողանաք գալ ոսկե միջինի, հավատացեք ինձ, իմ 8 տարվա փորձը մարդկանց հետ շփման տալիս է միանշանակ եզրակացություն անելու, միշտ մարդկանց հետ հնարավորություն կա լեզու գտնելու։ Այսպիսին էր կյանքը, կիսաբաց լուսավորներից ներս, առողջ ու երջանիկ եղեք, կհանդիպենք, ցտեսություն։